մասը հայկական հիմնադրամի նախաձեռնությամբ, ինչպես նաև կոոպերատիվի, Խնձորեսկի անհատների բոլորի մի խոսքով որ կարողացել ենք գործին աջակից ենք։ Սա համազգային, ասենք ասեմ, մի բանա որ բոլորս մեկ մարդ կնում պետք ստանենք եւ անների մեր քույրերին, եղբայրներին ովքեր որ անգում են Արցախից, սնունդ եք մատակարարում։ Առաջին անհրաժեշտության առաջաներ մի ցանկացել բանի դեպքում հաղսրավենի մարմը էֆեկտով մեքենաների մեջ փորձում ենք էֆեկտիվ բաները բավարարել։ Միջև երեք իրենք էին գալիս, հիմա ճանապարհն են կանգնած մեքենաները։ Մեր տղաները բոլորը, մեր կամավոր տղաներն են, Կորնիձորի երիտասարդական ակտիվ խումբն է, Խնձորեսկի երիտասարդներն են, տեղ գյուղության մի խոսքով բոլորը, բոլորը համախմբված անում։ Այս պահին այդ դրա անհրաժեշտությունը խիստ զգացվում է դրա։ Դե ինչպես դուք դեռ մեկ միացել եք զգացում։ Մենք պարտավոր ենք։ Պարտավոր ենք։ Այլ եք չու։ Մենք ավելի շուտ ուրիշ գործողություն պետք է անենք, բայց քանի որ չեն կարել հիմա հաստատած են։ Դե չքաղաքականացնենք, բայց մենք պետք է կանգնենք մեր քույրը եղբայրների դեմ։ Ավելի շատ դժվար է։ Ես կանգնեմ։